Ռամկավար ազատական կուսակցության հարգելի ղեկավարներ եւ ներկայացուցիչներ, ջերմորեն շնորհավորում եմ ՌԱԿ հիմնադրման 100-ամյա Պոպելյանի առիթով։ Կուսակցությունն իր մեկդարյա գործունեությամբ ծառայել է մեր ժողովրդին եւ հայրենիքին, հանդիսանալով հայությանը ոգեշնչող կարեւոր ազգային խնդիրների լուծման, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման, հայության ներգաղթի կազմակերպման եւ այլ համազգային խնդիրների լուծման կարեւոր կազմակերպություններից մեկը։ Իրենց ազգանվեր գործունեությամբ հիշատակման են արժանի կուսակցական այնպիսի անհատներ, ինչպիսիք են Վահան Թեքեյանը, Արշակ Չոպանյանը, Միհրան Տամատյանը եւ այլոք։ Ավանդական այս կուսակցությունը մշտապես կարեւոր դերակատարում է ունեցել համահայկական նշանակություն ունեցող գործընթացներում իր պատմությամբ ու անցած ճանապարհով ապացուցել իր կենսունակությունը։ Բարձր գնահատանքի արժանի ոչ միայն ռամկավար ազատական կուսակցության գործունեությունն ու պատմությունը, այլև նրա դերը Սփյուռքում քաղաքական ու հասարակական կյանքի կազմակերպման մեջ։ Մասնավորապես անգնահատելի է կուսակցության ներդրումը հայապահպանության Հայաստան, Արցախ, Սփյուռք կապերի ամրապնդման գործում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այսօր էլ զգում է ռամկավար ազատական կուսակցության աջակցությունն ու զորակցությունը հայության եւ Հայաստանի առջև ծառացած կարեւոր խնդիրների լուծման, ազգային ինքնության եւ լեզվի պահպանման, մայր հայրենիքի հետ կապերի ամրապնդման, Հայաստանի ու Արցախի զարգացման եւ այլ հարցերի լուծման գործում։ Մենք շահագրգիռ ենք կուսակցության քաղաքական գործունեության զարգացմամբ, որը կրում է այնպիսի ավանդույթներ եւ արժեքներ, որոնք միտված են բացառապես մեր երկրի եւ ժողովրդի միասնականության, ազատության ու պետականության ամրապնդմանը։ Հարգելի գործընկերներ, այս Հոբելյանը լավ առիթ է արժեւորելու անցած ճանապարհը, վերագնահատելու այն եւ զարգացման նոր ուղի դուրս գալու միջոցները գտնելու համար։ Եվս մեկ անգամ շնորհավորելով ռամկավար ազատական կուսակցության հիմնադրման մեկդարյա Հոբելյանի առիթով, մաղթում եմ կուսակցաշինական բեղնավոր ու արգասաբեր գործունեություն իբարս մեր երկրի, հանուն Հայաստանի ժողովրդի եւ ողջ հայության։ Համոզված եմ, Հայաստանն ու հայությունը մշտապես շարունակելու է զգալ ռամկավար ազատական կուսակցության զորակցությունը եւ աջակցությունը։